Հասարակության հետ կապերի PR մասնագետն այսօր աշխարհում համարվում է ամենապահանջվածներից մեկը։ Ինչ է նշանակում հասարակության հետ կապեր, որքանով է այն կարևոր և որքանով է զարգացած Հայաստանում։ Այս հարցի շուրջ ելակետ.am լրատվական կայքի ծրուցում անդրադարձել է հանրային կապերի մասնագետ AIC և Մեդիա ասոցիացիա կազմակերպության հիմնադիր Հայկ Մարկոսյանը, ում անվան հետ են կապված բազմաթիվ հաջողված նախագծեր, ինչպես նաև հասարակական նշանակության տարաբնույթ ասպարեզներում ծավալված PR արշավներ։ Խոսելով հասարակության հետ կապերի ոլորտի, դրա զարգացման և պահանջարկի մասին վերջինս ասել է. «Մենք այժմ ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ տեղեկատվական հոսքը անհամեմատելի մեծ չափերի է հասել և այն կառավարելը մի քանի անգամ ավելի է բարդացել»։ Այսօր հասարակությունը հնարավորություն է ստացել ստանալ տեղեկատվություն անթիվ անհամար աղբյուրներից, ավելի բաց և անկաշկանդ պայմաններում արտահայտելով սեփական կարծիքը և անգամ թելադրել այն։ Այսօր անգամ գործարար ոլորտն է կախվածության մեջ գտնվում հասարակական կարծիքից, հասարակական նախընտրություններից և տրամադրություններից, ուստի հաջող բիզնես վարելու, հաջող իմիջ ստեղծելու և այն ամրապնդելու համար պակաս կարևոր չէ այն գործիքակազմը, որը տրամադրում է PR-ը։ Ոչ բավարար ուշադրությունն այս ոլորտի կամ դրա իսպար բացակայությունը կարող են նույնիսկ ճակատագրական լինել անհատի կամ կազմակերպության համար։ Խոսելով Հայաստանում PR մշակույթի ձևավորման մասին, Հայկ Մարկոսյանը ընդգծել է. «Մենք չենք կարող չինտեգրվել կամ չզգալ այն բոլոր գլոբալ փոփոխությունների ազդեցությունը և հետևանքները, որոնք տեղի են ունենում աշխարհում»։ Նույնը վերաբերվում է նաև հանրային կապերին։ «Ես տեսնում եմ բավականին մեծ առաջընթաց այս ոլորտի զարգացման միտումներում. Իհարկե, մենք դեռ շատ բան ունենք սովորելու, հղկելու և կատարելագործելու, թե համապատասխան մասնագետների ապահովման, թե փորձի փոխանակման և թե այս ոլորտի մշակույթի զարգացման առումով»։ Եթե նախկինում շատ հաճախ PR ասվածն այնքան էլ լուրջ չէր ընդունվում, այսօր այն պարզապես հրամայական է դառնում։ Եվ վերջում, խոսելով իր հաջողության գաղտնիքի մասին, պարոն Մարկոսյանը մասնավորապես նշել է. «Պետք է շատ աշխատել, անկախ մասնագիտությունից ու չդադարել մեծացնել գիտելիքների պաշարը, որպեսզի հնարավորություն ունենաս պրոֆեսիոնալ միջավայրում գտնես քո տեղը քեզ նման մասնագետների հետ. Կարևորը, որ կատարած աշխատանքդ լինի արդյունավետ, որպեսզի հետագայում էլ կարողանաս մեծ նախագծեր իրականացնել լավ արդյունքի ու լավ գործընկերներ ձեռք բերելու համար»,» ասել է պարոն Մարկոսյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։